2023-24 թվականներին կատարվել է վերանորոգման շուրջ 2500 քառակուսի մետրի աշխատանքներ, ձեռք է բերվել եւ վերազինվել է ամբողջ լաբորատոր բլոկը։ Այս հատվածում չէինք եկել։ Բարև ձեզ, ոնց եք, առողջություն ձեզ։ Քանակապես այն ժամանակ ինչ էր հոսքը պացիենտների, քանի վիրահատությունների Տարեկան 650 ա եղել 22 թվականի դրությամբ, բայց դրանից հետո որ մենք եկանք 22 թվականին բավականին ակտիվացրեցինք, որ մասնագետներ ներգրավեցինք, մոտ 800 եւ ավել էր դարձել։ Մենք ինչքան տվեցինք սարքին։ 300։ Ճիշտ ձեռք բերում։ Pentax-ի միջազգային լուրջ բարձր մակարդակին համապատասխանող սարքն է, 4K հնարավորությամբ, իրան AI միացնելու, AI-ը մեր սարքավորումների մեջ էլ է մտել արդեն, այսինքն պոլիպների հայտնաբերման համար այդ սարքը հավելյալ հնարավորության դեպքում կարելի է հետո էլ ավելացնել։ Փաստացի մենք հիմա այստեղ ունենք բացառիկ սարքավորում, որ Հայաստանում կարելի ասել բացառիկ է և պետք է դրա վրա կառուցել։